Պարոն Քոքոբելյան, հենց սկզբից շատերը նշում էին, որ ՊԵԿ դպրոցի շինարարությունը մեծ շքեղություն է մեր երկրի ու բյուջեի համար, այդուհանդերձ քայլեր չձեռնարկվեցին, որպեսզի նախագիծը տապալվի։ Այ ինչու հենց սկզբից նման քայլեր չան։ Ոչ թե քայլեր չձեռնարկվեցին, ընդդիմությունը այդ մասին բարձրացրեց, մասնավորաբար մեկը ես հենց այն ժամանակ էլ այդ խնդիրը բարձրաձայնողներից մեկն եմ եղել, ոչ ոք չի ասում, որ ՊԵԿ-ը պետք է դպրոց չունենար կամ չպետք է ունենա, այլ խոսքը գնում է նրա մասին, որ նման ծավալ շինարարություն բյուջեի այս նեղ ու սուղ պայմաններում բնականաբար անկարելի էր։ Ակնհայտ է, որ այսօրվա կառավարությունը այդ խնդրի դիտարկման շրջանակներում հավանաբար եկել այն եզրակացության, հուսանք, որ այդպես է եղել, այլ ոչ թե քաղաքական որոշում է եղել զուտ, որ դա իրականում այդ անհրաժեշտությունը չկա, և տեղափոխելով պետական գույքի կոմիտե, կարծում եմ, որ դա կհանվի վաճառքի բյուջեն համալրելու առումով։ Դա ուղղակի տեղեկացված չեմ, ենթադրում եմ, այլապես այդպես չէ լինի։ Նրանք, ովքեր այդ շենքը տեսել են կամ ծանոթ են, գիտեն, որ նա շատ հարմարեցված շենք է նաև զուտ ուսումնական կենտրոնի համար, այսինքն նա որպես այլ տիպի կառույց օգտագործելը, կարծում եմ, մեծ դժվարություններ էլ կունենա։ Այնուհանդերձ, սա այն հերթական դեպքերից է, որտեղ ակնհայտ է դառնում, որ բյուջեն ուղղակի մսխվել է։ Ինչու է մսխվել, դա զուտ կառավարությունների որոշումների արդյունքում եմ ուզում ասեմ, առանց մեր քննադատականի։ Եթե նախկին կառավարությունները դա համարում էին անհրաժեշտություն և կառուցում էին, այսօրվա կառավարությունը դա այլևս անհրաժեշտություն չի համարում և տեղափոխում է պետական գույքի կառավարման կոմիտե հեպտակայուն աջակատագիրը տնօրինելու առումով, այսինքն դե ֆակտո դա այլևս որպես այնպիսին, ինչպիսին կառուցված էր, այսինքն ինքը դպրոց կամ ուսումնական կենտրոն չի ծառայելու, այսինքն խոսումը դա այն մասին, որ այդտեղ տեղի է ունեցել բյուջեի ոչ ճիշտ օգտագործում կամ ոչ ճիշտ տեղաբաշխում, այն էլ առելի քանակի գումարների մասին է խոսքը։ Եվ այս պարագայում ոչ միայն պետք է խոսել, որ դա տեղափոխվել է արդեն պետական այլ բալանսի, այլ պետք է պատասխանատվության նաև ենթարկվեն այն մարդիկ, ինչու ոչ, ովքեր այդ ոչ հեռանկարային ծրագիրը իրացրել են։ Ամենաօպտիմալ շահագործման տարբերակը ո՞րն եք տեսնում, վարճառվի, դրվի վարձակալության, թե ինչ եք տեսնում, ինչ ճակատագրի հետ կապված։ Ընդհանրապես լավ կլիներ, որ հենց ծառայեր դա նաև որպես ուսումնական կենտրոն, բայց ես նորից եմ կրկնում, նա այնպիսի կառուցվածք ունի, որպեսզի այլ իմաստով օգտագործի, օրինակ ենթադրենք հյուրանոց, այնտեղ լուրջ շինարական նորից աշխատանքներ պետք է լինեն։ Սա ուղղակի այն հերթական ծանր դեպքերից է, որտեղ պետական բյուջեի ուղղակիորեն ոչ ավել, ոչ պակաս մսխում է տեղի ունեցել, որտեղ դա չի ծառայում արդեն կառավարությունը որոշումն է դա փաստում իր իսկ նպատակին։ Ավելի արդյունավետ հնարավոր չէ՞ այդ գումարները ծախսել։ Շատ տեղին հարցեք բարձրացնում, հենց այսօր ազգային ժողովում օրինակ նախագիծ է բերել պաշտպանության նախարարի կողմից այդ հազարական դրամների հավաքելու մասին, որը անհրաժեշտ նախագիծ է։ Ինիկատի ունեմ ոչ թե հազարական դրամներ հավաքել, այդ մեթոդին ես դեմ եմ, ինիկատի ունեմ այն խնդիրը, որ պետք է լուծենք մեր վիրավորների, զոհվածների, ընտանիքների հետ կապված։ Տեսեք ինչքան խնդիրներ կա, որ Հայաստանում պետք է լուծվի, և Հայաստանը ի վիճակի չէր այդ բյուջեի սահմանում նման խնդիրներ առաջ քաշել և լուծել։ Ես կարծում եմ, որ դա ուղղակի ժամանակին PR ակցիա եղել ոչ ավել, ոչ պակաս, և ընդամենը հնարավորություն ցույց տալու, որ ինչպեսի տեսեք հնարավորություններ մենք ունենք, և այլ և այլ։ Իհարկե շատ լավ կլիներ, որ մենք լավ համալսարաններ ունենանք և ունենք, և լավ կլիներ այդ միջոցները ոչ թե տրամադրվեր մեկ կենտրոն ստեղծելու, այսպես ասած պետական եկամուտների և մաքսային կոմիտեում աշխատակիցների պատրաստման համար, այլ դա հատկացվել նաև այդ բյուջեի հենց միջոցի, եթե ուզում ենք ուսումնական կենտրոնն էին, նույն տնտեսագիտական համալսարանին, պետական համալսարանին և նրանց, ովքեր նմանատիպ մասնագետներ են պատրաստում։ Այդ հետագայում ինչպես է կարծում, ինչ պետք է արվի նման ճոխություններից, նման նախագծերից զերծ մնալու համար։ Ավելի ու հստակ կասեմ, դա քաղաքական որոշումների արդյունք են, և այն մեթոդներով այսօրվա իշխանություններն է աշխատում, ես հույս չունեմ, որ ապագայում նաև զերծ կլինենք նման մոտեցումներից։ Դրա համար անհրաժեշտ է Հայաստանում հստակ իշխանապահություն։